ասում են մենք այս է մեր սահմանները 29000 եւ այլ քառակուսի կիլոմետր, դրանից դուրս մեզ ոչինչ չի հետաքրքրում։ Էս է մերը։ Հենց դու քեզ սահմանափակում ես այդ մտածելակերպով, դու արդեն պրոբլեմ ունես։ Դու դառնում ես մի երկիր, որը տարածաշրջանային որևէ դերակատարություն չի կարող ունենալ։ Քո տեղ որոշելու են, թե այս միջանցքը ոնց պիտի գնա, մյուս հարցը ոնց պիտի լուծի։ Դու դառնալու ես տեղդ խելոք նստած մարդ։ Ոչ մեկը քո հետ հաշվի չի նստելու ընդհանրապես։ Սա իսկապես պրոբլեմ է։ Ну, կարող է, չէ, մեր մոտ այսպիսի հարց առաջանա մարդկանց մոտ, դե հիմա փոքր երկիր ենք, սենց հանգիստ մեր տեղը նստենք, միգուցե մեզ չուտեն։ Էմիրությունները փոքր երկիր է, թե մեծ երկիր է։ 10 միլիոն բնակչություն, տարածք մոտ 80 հազար քառակուսի կիլոմետր, սեփական բնակչությունը 1.5 միլիոն։ Կատարը փոքր երկիր է, թե մեծ երկիր է։ Մոտ 10-12 հազար քառակուսի կիլոմետր տարածք, Հայաստանից ավելի փոքր բնակչություն, սեփական բնակչությունը 1 միլիոն էլ չկա, 700 հազար։ Սինգապուրը փոքր երկիր է, մի քաղաք է, 5 միլիոն բնակչություն, բայց նայեք, ես այս օրինակները բերեցի, որովհետև կա նաև կոնցեպտ՝ փոքր երկիր, մեծ խաղացող։ Այդ երեքն էլ փոքր երկիր են, բայց մեծ խաղացող են։ Խաղացող են, որովհետև ճիշտ քաղաքականություն են վարել։